Հայաստանի նման աղքատ երկրի ղեկավարը պետք է ներդրողներ բերի։ Պետք է գնա Նյու Յորք, բիզնեսմեն բռնի, բերի, որ ներդրում անի։ Արտադրություն հիմնելու փոխարեն կաթողիկոս է ուզում փոխել։ Այս եւ շատ այլ հարցեր մեր ձևով ժողովրդական շարժման համակարգող Նարեկ Կարապետյանը բարձրացրեց Լոռու մարզում։ Շարժման անդամները նախ շրջեցին Գյուլագարակ եւ Ագարակ գյուղերում, ապա Ստեփանավանում, որտեղ բացվեց շարժման գրասենյակ։ Քաղաքացիների շրջանում խնդիրները բազմաթիվ են։ Շատերի հույսը նոր ուժի ձևավորումն ու խնդիրների հիմնովին լուծումն է։ Խնդիրներն անլուծելի չեն, դրանցով զբաղվել եւ հետեւողական լինել է հարկավոր։ Նորմալ ղեկավարը, սա իր հունով կգնա նորմալ ձևով։ Դա ամենակարևորն է դա։ Երկրի ղեկավարը պետք է ժամանակ չունենա, մտածի ուրիշ բանի մասին, բացի մարդկանց ապրուստից, բացի գործի հարցը լուծելուց։ Նարեկ Կարապետյանն ու թիմի մյուս անդամներն ունեն իրենց լուծման տարբերակները։ Այն ուժը, որ Հայաստանում այսօր կարող է եղանակ ստեղծել, փոխել այս իրավիճակը, այս ես կասեի ճահիճը, որ հիմա Հայաստանն է գտնվում, դա միայն կարող են անել Կարապետյան գերդաստանը իրենց բոլոր ուղերով, ուժերով, բաներով։ Եւ համոզված եմ դրանում, որտեղ ես ձեր ասացի շատ լավ եմ ճանաչում իրենց։ Հասեհաս աշխատող, չարչարվող մարդիկ են, օգնող բոլոր։ Շատ են մեր գյուղին օգնել։ Այցի ընթացքում մեր ձևով շարժման անդամները եւ նրանց համակիրները այցելեցին նաեւ 19-րդ դարում կառուցված Ստեփանավանի Սուրբ Սարգիս եկեղեցի։